Բարի։ Շենք կա, 1800։ Այն ժամանակ հիշում եմ, եղել եմ ես այն ժամանակ։ Շատ տխուր վիճակ էր։ Բարև ձեզ։ Այստեղ վաճառք կա։ Այո, պարոն վարչապետ, քանի որ մեր թանգարանը նաև շնորհում է ժողովրդական վարպետի վկայական, մենք նման պատիվ ունենք, մենք աշխատում ենք վարպետների հետ, և սա մեզ հնարավորություն է տալիս հավաքագրել և ներկայացնել տարբեր վարպետների աշխատանքներ։ Պես թանգարանը նաև իր կրթական արդեն ծրագրերի միջոցով կարողանա մեծ համայնք ձևավորել։ Շատ լավ։ Կան այցելուներ։ Այո։ Եվ նորոգում այցելուների թվի վրա ազդում է։ Այս սեզոն նորոգի բացի ազդում է ու նաև այն տեսանկյունից է ազդում, որ կապիտալ ենք նորոգում։ Կապիտալ նորոգել ենք։ Որտեղ այն ժամանակ հիշում եմ, տենց Մեզ մոտ հիմա մարզերից գալիս են երեխաներ, որոնք ասում են, որ տեսել են, ու սա մեզ համար շատ մեծ հպարտանալու բան է։ Մեր թանգարանը, պարոն վարչապետ, վերաբացվել է որպես հայկական գործվածքի թանգարան։ Թանգարանը, շենքը ինքնին հուշարձան շենք է, որը, ինչպես տիկին Անդրեասյանը նշեց, կառուցվել է 1896 թվականին Սամսոն Տեր-Հարությունյանի կողմից։ Հիմա ձեր գործած գորգերը այստեղ վաճառվում են, թե չէ։ Ես ունեմ այստեղ գորգ, ոնց է ձեզ։ Նկատի ունեմ վաճառքի համար։ Վաճառք լինելու է։ Կան ասեն, այս իրակրկնօրինակից ուզում եմ, օրինակ, կարող են ծառայություն մատուցել։ Կարող է, ու բացի այդ կարող ենք նաև արձանագիր ծառայություն մատուցել։ Մենք շատ ենք ունեցել դեպքեր, որ հյուրերը եկել են և ուզեցել են, որ արձանագրություն գրվի գորգի վրա, օրինակ, ընտանեկան, հա, սա շատ լավ հարսանյաց նվեր է, օրինակ, կամ սերնդե սերունդ փոխանցվող։ Այստեղ շատ շուտով ունենալու ենք առուպայով ակտիվացող հետաքրքիր փորձառություններ, այսինքն տեղում տեսնելու են ինչպես են այլ վարպետները ստեղծագործում։ Իսկ նորոգման համար ինչքան է ծախսվել։ Ամբողջը բյուջեի ֆինանսավորում։ Բնականաբար տարածքը շատ փոքր է, պարոն վարչապետ, այսինքն այստեղ ցուցանմուշ եք տեղավորել։ Այո, անհնար է ամբողջությամբ։ Եվ հիմա Դիլիջանում մարդիկ ունեն հնարավորություն գալ ու հայկական գործվածքի պատմությանը խտացված ծանոթանալ։ Դրա համար, այսինքն, ամբողջական։ Այստեղ արդեն տարածային համալիրի տարբեր դրսևորումներ են։ Ամեն դեպս ակնհայտ է, որ լավ է ստացել, շատ թարմ շունչ է ստացել, պահելով այն ինչ որ կա։ Այստեղ մեր հացի թեման է, այստեղ հացի թեմային Սա վերաբերող ինչ է։ բոլոր Խումբը կան է, կան, այսինքն, որով կասել են հացահատիկը։ Հին կասիչ մեքենա է։ Տարբեր պրոյեկտներ։